Սովորաբար ցուցադրեցիք Բարձրացրեց մեր հրավերը։ Առաջին հարցը, հա, հիմա երկրպահին նման նոր ազատամարտիկների միություններ, միավորումներ են ստեղծում, նախկինում էլ այդպիսի փորձեր արվել է։ Դուք Թալին ջոկատի հրամանատարն եք եղել, նման միավորումների մեջ ձեզ տեսնում եք թե չէ, ձեր կարծիքով նման միավորումներ այն ինչ որ ունենք, ինչ է տալիս մեզ, եւ ինչ որ նոր ստեղծում է, ինչ է տալու մեզ։ Ես նման միավորումների մեջ ինձ չեմ տեսնում, որտեւ այս 20 տարի շարունակ միավորումները բարձրանում են բեմ, ազգի անունից խոսում են, ազգի անունից հանդես են գալիս, խաղում են հայ ժողովրդի ազնիվ զգացմունքների հետ, եւ իրենց գործը դա է, դրանք իշխանավորների կողմից ստեղծված միավորումներ են։ Ես ասում եմ բացահայտ, իրենց ճակատին էլ եմ ասել, եթե ուզում են ազգանվեր գործ կատարեն, թող ասեն այն, կատարեն այն, ինչ որ հայ ժողովրդին է պետք, ինչ որ ցանկանում է հայ մարդը, ինչ որ պետք է մեր պետությանը, ինչ որ պետք է մեր հետագա սերունդներին, որոնք ահավոր մեծ վտանգի առաջ են կանգնած։ Հանդիպել եք իրենց հետ, փորձել եք պարզել ինչ խնդիրներ, ինչ նպատակներ ունեն, ինչ առաքելություն։ Իրենք առաքելություն չունեն, ասեմ։ Վերջերս օրինակ Ռուբեն Գևորգյանն էլ, հա, ցինախաձեռնությամբ հանդես եկավ, ստեղծվեց, հա, կռված տղաների հավաքում, ինձ էլ կանչեց, 2-3 անգամ հանդիպել ենք, 2-ից 2,500 մաքուր կռված տղաների ուզում հավաքի, ես հարցրեցի նպատակը, հա, նպատակը հարցրեցի ազատամարտիկների վիճակը բարելավելու համար, հետո էլ ասես իշխանությունների հետ գործ չունեք, չհայեք, հանդես չգաք, քաղաքական դաշտում գործ չունենաք, ասի խնդիր չկա, բա վերջը, նպատակը ազատամարտիկների վիճակը բարելավելու համար։ Ես իմ մարտական ընկերներին ասեցի, ճանապարհները որոնք են, ինչ պիտի ճանապարհները ասեմ, ճանապարհները ինչ որ բաներ պետք է ստեղծեր ազատամարտիկների համար վիճակը բարելավելու, կոնկրետ չասեց, ասի պարոն Գևորգյան, Ռուբո ջան, եթե կռված տղաները հավաքում են, ոնց որ պատերազմի դաշտում հաղթել են, այստեղ էլ պետք է հաղթեն արտարության դաշտում, նպատակն ասա, ու մենք բաժանվեցինք, հետո ես մի քանի անգամ զանգեցի իրեն, չվերցրեց հեռախոսը, որ ասե իրա ելույթից հետո Կոթայքի մարզում, ինք իրա վերջի խոսքը ասեց, մենք պետք է կանգնենք զինված ուժերի կողքին, դա լավ է, և ասեց, մենք պետք է կանգնենք գերագույն, մեր գերագույն գլխավոր հրամանատարի կողքին, մենք ուզում ենք գերագույն գլխավոր հրամանատարից փրկենք հայ ժողովրդին, ինքը մեզ տանում է կանգնեցնե գերագույն գլխավոր հրամանատարի կողքին։ Ես միշտ ասել եմ, ճշմարիտը պետք է ասես, որ ազգը իմանա, ազգը չի կարելի ոչ մի բան թաքցնել, ինչպես թաքցնում են պետության ղեկավարները։ Դուք ինչ որ միավորման մեջ ձեզ տեսնում եք, թե ես առաջարկել եմ ձեր պայքարի ինչ կերպ եք պատկերացնում, կամ ձեր քայլերը, գործողությունները, չգիտեմ, փորձ եք անելու քաղաքական, ուրեմն Անժելա ջան, չէ, քաղաքական դաշտ, ես չէ, երբեք ընդհանրապես ես քաղաքական դաշտում ինձ չեմ տեսնում, որտեղ ես 20 տարի շարունակ Հայաստանում տասնյակ հազարավոր գիտնականներ, մտավորականներ, քաղաքական գործիչներ, սոցիոլոգներ, պատմաբաններ, դերասաններ, բոլորը խոսում են հայ ժողովրդից, բոլորը ուզում են, որ հայ ժողովրդի համար մի երբ քնդրեն, ոչ մեկը չի գտնում, որտեվ չեն ուզում։ Հա, հիմա դուք ինչ կերպ եք պատկերացնում, ասենք ես շարժման մեջ պիտի լինեք, ինչ որ հուսալքով։ Չէ, ես շարժման մեջ լինել չեմ կարող, որտեվ այդ շարժումը ազգի համար չէ, այդ շարժումը իրենց անձնական դպատակների համար է, իրենք երևում են, ես առաջարկել եմ Աշոտ Մանուչարյանին, պարոն Մանուչարյան, եթե դուք ուզում եք հայ ժողովրդի համար ելք գտնեք, փրկության ելք գտնեք, բարելավեք ազգի վիճակը, հայ ժողովրդի սոցիալական վիճակը, տնտեսական վիճակը, հեղափոխություն կատարվի հայ ժողովրդի ապրելակերպի մեջ, ես գամ միանամ ձեզ, ինքը ինձ պատասխանել է, Սարգիս ջան, դու դեռ խնդիրներ ունես Լևոն Տեր Պետրոսյանին, դու իրա ճակատին ասել ես, որ դու դավաճան հուդա ես, դեռ քո վրայի բիզը պետք է մաքրես, իսկ ես ասել եմ, ասում եմ, Լևոն Տեր Պետրոսյանը հայ ժողովրդի ամենամեծ ու ահավոր վտանգն է,
Հայատյաց Պետրոսյանի օրոք մեր երկիրը Չէ, Լևոն Բախտանակ է տարել Ամենամեծ, ասեմ, եթե հարցնում ես Եթե հրամանատար եղել Լևոն Տեր Պետրոսյանը Անժելա ջան, եթե հարցնում ես, պատասխանեմ հարցիդ Լևոն Տեր Պետրոսյանը պատերազմի ժամանակ կռվել է թուրքերի կողմից Երբ որ մենք հարձակվել ենք տերիտորիաներ էին գրավում մեր պատմական տերիտորիաները Լևոն Տեր Պետրոսյանը կանգնեցնում էր մեր Սպասի ես դե հարցրիր Լևոն Տեր Պետրոսյանը անունը տվեցիր ես էլ պատասխանում եմ Լևոն Տեր Պետրոսյանը մեզ կանգնեցնում էր եթե չէր կարող կանգնեցներ սպանել էր տալիս հրամանատարներին Արթուր Մկրտչյանին Սամվել Դանելյանին Աշոտ Չէ Դա Սամվել Դանելյանին, Աշոտ Խուլյանին, Մոնտե Մերխոնյանին, ով է դրանց սպանել։ Իրա թելադրանքով։ Եթե ես անպատասխանատու հայտարարություն եմ անում, պատրաստ եմ դրա համար պատասխան տալ։ Լավ, դուք իմացինք պատասխանեցիք, որ շարժում պայքար ինչ կերպ եք պատկերացնում։ Շարժում ես պայքար չեմ պատկերացնում, ոչ էլ շարժում եմ պատկերացնում։ Այն մաքուր արդա ազատամարտիկների միավորումը ստեղծվեց, ես փուլում պայքարում էին, իրենք հացադուլ եղավ, ինչ որ բաներ եղավ։ Ես նման, ես զինվոր, ես պատերազմի դաշտով անցած զինվոր մարդ եմ, ես հացադուլ անող չեմ, ես շարժում անող չեմ, ես ցույց ու միտինգ անող չեմ։ Ես այն մաքուր արդար ուժը, որ ես 20 տարիների ընթացքում օգտագործելով պատերազմի դաշտում ձեռք բերված իմ հեղինակությունը բազմաթիվ կրված տղաների, հաղթած տղաների համախմբել եմ, միավորել եմ, դրանց հետ նաև ազնիվ մտածող մտավորականներ, որոնք քաղաքական դաշտում չեն երևում։ Ես ուզում եմ, որ պարզ ասեմ, տապալ ենք բռնապետությունը, փրկենք հայ ժողովրդին։ Ինչ գնով ուզում է լինի։ Ես ասել եմ, երբեք իմ խոսքերից չեմ հրաժարվում։ Մենք պետք է փրկենք ոչ թե միայն այս փոքրիկ Հայաստանում ապրող 1.5 միլիոն մարդկանց, միգուցե այդքան չկա։ Դա ի՞նչ ես ձեզ չեք պատկերացնում որևէ ազատամարտիկների խմբերի միավորման հետ, որ պայքար ավելի ռեալ դրական։ Որովհետև ես դրանց գնահատեք այն ինչ որ անում էին ազատամարտիկները, հացադուլ, ինչ որ ես չեմ կարա։ Ազատամարտիկը, ազատամարտիկը հանդիպել եմ։ Եթե ազատամարտիկը նստացույց արեց, հացադուլ արեց, դա ուրեմն ազատամարտիկ չէ։ Այսինքն ինչ սազագան է զինվոր մարդը պատերազմի դաշտում հաղթած մարդը գնա հացադուլ անի ում դեմ եթե իշխանությունից դժգոհ է սա իշխանություն չէ ներողություն սա բռնապետություն է չարագործների միություն է որոնց գլուխ կանգնած են Լևոնը Ռոբերտը եւ Սերժը ցավոք սրտի ոչրագործ հայատյաց ազգադավ ազգուրած ինքնակոչ նախականներ որոնք խապեության, խարտաղության անցել են իշխանության գլուխ, խաղացել են հայ ժողովրդի ազնիվ զգացմունքների հետ, կործանել են երդիրը, թալանել են ազգին, եւ նյութական, եւ ֆինանսական, եւ հոգեւորում մտավոր կարողությունները։ Հայ մարդուն ինչ են դարձրել, դուք փողոցում հանդիպում եք մարդկանց։ Ես հենց նոր գալիս եմ, մի հատ պարավքին էր, Ֆիրդուսու անդյունում նստած էր, փող է հավաքում, ասում է տղա ջան, անունս արդեն սովորել է Սարգիս ջան, ես ինչ են դարձ հայերը, թուրք են դարձել։ Իմ անունը Յուզբաշյան է, ես հարուստ մարդու, հեղինակավոր մարդու աղջիկ եմ եղել, դուստր եմ, հիմա այստեղ հաց եմ հավաքում։ Ինչ են արել հայ մարդու գլուխը, երբեմն ինքները ձեզ հաց տալիս եք, սրանք, որ այս օին են հանում մեր գլուխը, մեր ընկերներն, մեր տարիկիցներն, բայց սրանց ձագերը որ եկան, մեր երեխայի գլուխը ինչ են անելու։ Մենք խոսում ենք ցեղասպանությունից 100 ամյակին ենք դիմավորում։ Ինչ է նշանակում ցեղասպանության 100 ամյակ։ Տոնախմբություն են անելու, տոնակատարություն են անելու։ Ինչ է։ Թող մի հատ հարց տան իրենք պատասխանեն։ Դուք իրենց հարց տվեք։ Ինչ է նշանակում ցեղասպանության 100 ամյակ, երբ որ իրենք են կատարել ցեղասպանություն, ոչրագործություն։ Հայաստանի Հանրապետության 3 ազգադավ նախականները Լևոնը, Ռոբերտը եւ Սերժը։ Հայաստանը երկրաշարժից հետո ուներ մոտ 4 միլիոն մարդ, 3 միլիոն 800,000։ Հիմա 1.5 միլիոն էլ չի մնացել։ Երդիրը թալանել են, երդիրը ավերել են, մարդկանց հարազել են Հայաստանից։ Վերջի սահմաններում կատարված դեպքերը։ Բոլորը սուտ են ասում։ Երկրի նախականն էլ
երկրի պաշտպանության նախարարներ, ինչ իրավունք ունի նախական սուդասի սամանի հետ կապված դեպքերի մասին։ Ինչքան մեր զինվորներին խփում սպանում են, այնքան իրանք խոսում են բանալի հզորությունից։ Ինչքան հայ ժողովուրդը լքում է սեփական երկիրը, այնքան խոսում են պայծառ ապագայից։ Ինչ ապագա, ինչ բան։ Իրանք արդեն խրախճանք են անում, գաղտնի խրախճանքներ են անում, որ հայ ժողովուրդը արդեն հաշվի հարդար տեսել են։ Այն որ չկարողացան անել Էնվերն ու Թայլատը, նրանց դեմ պայքարեցին, նրանց բացահայտեցին, մեր պապերը կռվան, ինչ որ հայ ժողովուրդ մի փոքրիկ մասնիկ փրկվեցին, բայց սրանց դեմ չեն կարող պայքարենք, որովհետև սրանց մենք չենք տեսնում։ Պետք է քաջություն, ազնվություն ունենանք, ճիշտ մտածողություն, որ կարողանանք իմանանք ով է մեր թշնամին։ Ինչ անել իշխանապահություն անպայման, անպայման հայ մարդուն պետք է վերադարձնել այն, ինչ որ խլել են այս 20 տարիների ընթացքում, եւ նյութական, եւ ֆինանսական միջոցները, եւ բարոյական բոլոր արժեքները։ Հայաստանը պետք է փրկենք ոչ թե միայն այստեղի հայերի համար, այլ համայն աշխարհում սփռված հայության համար, որոնք հասնում են տասնյակ միլիոնների։ Մոլորադի ցանկացած մուտքուլ անդնում ապրող հայ մարդը պետք է զգա իր պետության հովանավորությունը։ Մեր ազգը ունադ է, հայ մարդը ունի հոգևոր, մտավոր մեծ կարողություն, գիտական հզոր պոտենցիալ։ Հայաստանի սարերի տակը բոլորը ոսկե թաքցրած, ու թանգարժեք գանձեր, բոլորը թալանում տանում են, դա մեր ազգի սեփականությունն է։ Փողի համար, ֆինանսի համար հայ մարդը, երիտասարդը լքում է սեփական հայրենիքին։ Երեք նախագահ խոսում էր, 100 երիտասարդ ուսանողների ուղարկել ենք արտասահմանյան առաջնակարգ բուհեր սովորելու։ Պարոն ինքնակոչ նախագահ, որևէ մեկը հարց չի տալիս, պետք է քաջություն ունենաս, պետք է արտարության համար ծառայես, որ հաշտաս։ Այդ 100 երիտասարդից քանի՞ն են վերադարձել Հայաստան, հələ պատասխանիր։ Քանի գիտնական ու մտավորական են լճել սեփական երկիրը։ Ինչքան հարստություն կա Հայաստանում, որոնք թալանում են հայ ժողովրդից, ստորացրել եք հայ մարդուն, ստրկացրել եք։ Մենք 100 տարի առաջ կատարված ցեղասպանության համար Թուրքիայից հադուցում են պահանջում, բայց իրենցից հադուցում չեն պահանջելու։ Իրանք իրավունք ունեն կորզանելու ազգը, իրանք իրավունք ունեն հայ մարդուն թալանել ամենաստոր, ամենադաժան ձևով, իրանք իրավունք ունեն ոչ մի լավ բան չի արվել այս ընթացքում, ոչ մի անգամ, ոչ մի անգամ։ Եթե լավ բան ինչ որ արել են, իրենց դավաճանությունը թաքցնելու համար են արել, հայ մարդուն շփոթեցնելու համար են արել, ժամանակ շահելու համար են արել։ Ինչ որ վերջերս տարածեցին, որ Էջմիածնում, հոկտեմբերյանում, արմավիրում հավաքներ են անում, խուճապ գցին ժողովրդի մեջ, տարածեցին, որ աերոպորտը փակում են, ի՞նչ հավաքներ, ի՞նչ շուտով, որ պետք է գնան սահման, զինկոմները պավեսկաններ են բաժանում, որ մարդկանց սահման ուղարկեն։ Այն Գերին Կարեն, ինչ աներ, Կարեն, Կարեն Պետրոսյան, նա Գերի չինգ է, նա միշտ գնաց է եկել, այնտեղի թաղային իմացը բռնի տարել է։ Իս սահմաններում կատարված դեպքերը բոլորի մասին սուտ են ասում։ Ինչու պետք է թուրք հետախույզները, ազերի հետախույզները գան հելնեն մեր դիրքերի վրա, երբ որ 3-400 մետրից չեն կարող մոտենալ, սովորական անզեն աչքով ինքնաձեք զենքից կարող ես 400 մետր վրա խփել։ Ինչ են նրանք մեզ տեսնում, բայց մեր զինվորները իրաց չեն տեսնում։ Ինչու է թուրք հետախույզը թափանցում մեր դիրքը, միանգամից 10% սպանում, մորտում։ Ինչու է քնած զինվորին արթնացնում են, վախից ելնում կրակում իր ընկերոջը սպանում են։ Ինչու են թաքցնում իրականությունը։ Ես չեմ ընդունում այս պաշտպանության նախարարին, բազմաթիվ անգամ ասել եմ, գետաշենում նա մեր դեմ կռվել է, մեր թիկունքից կրակել է, հանգարց հայտնվել է, դարձել է պաշտպանության նախարար, ասում եմ այն, ինչ որ ճշմարիտն է։ Ես իմ խոսքերի համար պատրաստ եմ պատասխան տալ։ Հերոսական ճանապարհ անցած մարդ։ Հեր ոչ մի հերոսական ճանապարհ չի անցել, Անժելա ջան, ոչ մի հերոսական ճանապարհ։ Արմեն Պրեսեր հարցը։ Պարոն Կարապետյան, եթե հաջողվի իշխանապահություն, դուք տեսնում եք մի մարդ առաջնորդ, որը կարող է գնաց փոխ
Տեսնում եմ, ես ճանաչում եմ նրա։ Ես եմ այդ մարդը։ Այո, Հայաստանում շատ կան կառավարիչներ, ճարտարապետներ, մտավորականներ, գիտնականներ։ Ուղղակի չպետք է։ Դուք էլ եք ասում, այդպեսի մի մարդ կա, իր անունը չեմ տալ։ Հիմա ես եմ։ Հիմա ասում եք ես եմ, որ թաքցնեք իր անունը։ Չէ։ Ասում եք գալույա։ Ես սուտ չեմ, ես սուտ չեմ ասում։ Ես այն ուժը, որ պետք է հայ ժողովրդին հանի այս վիճակից, ես կարողացել եմ համախմբել։ Հիմա պետք է գնամ գործողությունների, ես կոչ եմ անում հայ ժողովրդին։ Ես ուզում եմ իմ խիղճը մաքրեմ հայ ժողովրդի առաջ, որ հայ մարդ, քեզ աղետ է սպասվում, այդ աղետը ես ոչ թե տեսնում եմ, զգում եմ, այլ շոշափում եմ արդեն այդ աղետը։ Սրանք արդեն իրենց նպատակին հասնելու վրա են։ Շաբանակին դուք ինչ որ շքանշաններ բանում եք, ինչ ունեք, մի հատ կնշեք, ամեն ինչ հանգստ։ Անժելա ջան, ես ոչ մի շքանշաններ չունեմ, ասեմ, ինձ ոչ մի շքանշան չեն տվել։ Ունենք, իմ ընկերներից մեկը Ղարաբաղում ծառայի մեր ինձ ներգացրել էր, մի հատ հարության մեդալ են տվել։ Մի անգամ էլ էստեղ Վարդան Ավետիսյան ինձ զորավար անդրանիկ մեդալ է տվել։ Ես անենց, վերադարձրեք։ Հա, վերադարձրեք, տարը նվեր են տվել։ Տվեցի քեզ, դու վերադարձրիք, ես էլ տարա մի հատ ընկերոջ դու մեր տվեցի։ Ձեզ ուրակ ցանգեցին, ասեցին ինչու եք վերադարձնում ձեր։ Որտեվ դա ինձ պետք չի։ Չէ, ինձ համար։ Հետաքրքրվեցի թե ինչու եք վերադարձնում։ Հետաքրքրվեցի։ Ինչ պատասխան տվեցի։ Ասի ինձ պետք չի։ Ես չեմ կարող այդ շքանշանները պահեմ ինձ մոտ։ Եթե ազգը այս նեղ վիճակի մեջ է, եթե հայ մարդը իր օրվա հացը վաստակում է խաբեությամբ, խարտաղությամբ, մատնությամբ, ստորությամբ։ Սահմանային այդ լարվածության օրերին բոլորը անխտիր, անկախ նրանից իշխանությունը ընդունում են, թե չէ, միավորման կոչ էին անում, պատրաստակամություն էին հայտնում, որ դրանցից մեկն էիք, թե ոչ։ Ոչ, ես դրանցից մեկը չէի։ Ինչու՞։ Որտեվ ես գիտեի, որ եթե հանգարս սահմանում կռիվ սկսվի, այնտեղ Ղարաբաղում գիտեին, ես ասել եմ, եթե հանգարս ինձ ասին, Սարգիս, հանգարս Խուճապի չմատնվես, եթե որտեղ կռիվ լինի, մենք քեզ կասեմ, դու գնաս այստեղ։ Ես ժոկատով եմ պատրաստվում։ Ես լինելու եք, այնպես չի, որ ձեր ժոկատով լինելու եք, այնպես չէ, որ չեք լինելու։ Հա, ես լինելու եմ, բայց կռիվ չեմ լինելու։ Այդ ո՞նց է լավոր հանգարս մի շաբաթից ավել մեր զավակներին, մեր զինվորներին, մեր սամանում կանգնած երիտասարդներին խփեցին, սպանեցին, եւ Սերժ Սարգսյանը գնաց Սոչի մի անգամ դադարեցրեց։ Ես չեմ հավատում նրա ոչ մի ասացի։ Նրա մարդը խառն է դրան։ Հայ ժողովրդին դա ահաբեդելու միջոց է, Հայաստանը դադարելու միջոց է։ Հայ ժողովրդը իրենց համար Ադրբեջանի նախագահին պատասխան տվեց։ Ինչ պատասխան տվեց։ Չէ, նրան պատասխան չտվեց։ Հիմարացրեց, շատ կներեք հայ ժողովրդին։ Ասա Տաթե։ Ուրեմն մի քանի օր առաջ կոմանդոսը մի նախաձեռնության հանդես եկավ, ասաց, որ սխալ է պաշտպանության նախարարության վարած քաղաքականությունը, որ սպասենք մեզ կրակեն, նոր պատասխանենք։ Ասաց, որ ճիշտ է, մենք նախահարցակ լինենք, նախազգուշական հարցակումներ գործենք։ Այս իրավիճակում դա ճիշտ քայլ կլինի, եթե մենք դիմենք այդ քայլին։ Իրա ասած հարցին թույն կպատասխանի։ Դե դուք որպես այդ անունչում եղած մարդ ի՞նչ եք կարծում։ Ուրեմն ասեմ։ Ինչպես էր ձեր անունը։ Տաթև ջան։ Ուրեմն ես մեկ հարց եմ տեսնում։ Ոչ ազերիները, ոչ Թուրքիան, ոչ Մաքսային միությունը, ոչ Եվրոմիությունը այս պահին այնքան վտանգ չեն ներգացում հայ ժողովրդի մար, ինչքան ներկայիս իշխանությունները։ Եթե ազերիները ուզենան կհարցակվեն, հիմա ներկա պահում շատ ավելի կարևոր է երկրում հաստատել արդարություն, հայ մարդուն փրկել բռնապետությունից, ազգադավ իշխանավորներից։ Սա է միակ հարցը։ Ոնց որ Սարդարաբադի ճակատամարտում, եթե մենք չհաղթենք, մենք կորզանենք, պետություն չեր լինելու։ Հիմա եկել են նորից Սարդարաբադի ճակատամարտի հարցը՝ լինել չնելու։ Եթե մենք տանուլ տանք, հաշվենք, որ Սարդարաբադի ճակատամարտը մենք տանուլ ենք տվել։ Այսինքն դուք համառում եք, որ դիվերսիաները, այդ հասադրանքները հայերի իշխանություններն են արել, որպեսզի լարեն իրենց։ Իրանք դա, այո, եթե մեր բանակը հզոր է, եթե մեր բանակը տարածաշրջանի ամենաուժեղն է, կազմակերպվածն է, ինչու են անընդհատ մեր բանակի վրա դիրքերը ներխուժում, մեր զինվորներին սպանում։
Դուք գիտեք, դա ձեր պարտականությունն է իմանալ 20 տարվա մեջ քանի շատ կները ձեր նման երիտասարդ են սպանել թուրքերը։ 2-ից 3000, մոտ 3000։ Սա ցեղասպանություն չէ, ով պետք է հադուցի դրա համար, ով պետք է պատասխան տա։ Մոտ 3000 երիտասարդ են սպանել։ Ո՞վ է դրա մեղավորը։ Ո՞վ է դրա մեղավորը, հարցնում եմ, չեք կարում պատասխանեք։ Դրա մեղավորը Հայաստանի Հանրապետության իշխանավորներն են, երկրի նախագահների գլխավորությամբ։ Հայաստանի Հանրապետությունում իշխան գող, ավազակ, սրիգա, մարտասպան, ազգուրած, ազգադավկա, բոլորի հովանավորն ու պարագլուխը երկրի նախագահն։ Ո՞վ նման բան կարող է արտահայտվել։ Ոչ ոք, որովհետև սա խելահեղություն է։ Բայց արդեն մենք հասնում ենք խելահաղության, որտեղ երդիրը կորցնելու վրա ենք։ Հասկանում եք դուք, երդիրը կորցնելու վրա ենք։ Կգա ժամանակ մի քանի տարի հետո, ես ձեզ ափսոսում եմ, որ այստեղ օտարները, պարսիկներն ու թուրքերը, այլազգիները ավելի շատ կլինեն, քան թե հայերը։ Մենք մեր երկրի մեջ դառնալու ենք երկրորդական ազգ։ Իշխանապահություն, այ հակնել է իշխանապահություն պահանջում, բայց կարծես թե կոնկրետ քայլեր չենք տեսնում։ Հակն ո՞վ է։ Հակը դա Լևոն Պետրոսյանն է։ Հակը դա Լևոն Տեր-Պետրոսյանը Հենվերի ու Թայլատի թորներից է։ Իմանում ես, նրան իր պապերը չկարողացան իրագործել, ինքն իրագործում է։ Հակը եկավ, ասես, «Էլավ, այդ օպերայի հրապարակ չեմ ասում»։ Մարդնության, դավաճանության, խարտաղության հրապարակ։ Էլավ այնտեղ կապիտի նման պարեց, ասեց, այսպես պարելով իշխանությունը կզավթեմ։ Վերջում էլ ահաբեջեց ամբողջ հայ ժողովրդին գնաց։ Ասեց, հանգարց հարցումներ չլինեն, Ադրբեջանը կհարցակվի։ Էդո հարցակվի։ Բալավով պիտի անի այդ իշխանապահություն, քարյակը։ Ո՞վ է քարյակը։ Դրանք ովքեր են։ Հա, ես դրանց չեմ ճանաչում։ ԲՀԿ-ն էդ ի՞նչ է, ԲՀԿ-ն էդ բարգավաճ։ Եկե ժամանակին դաշնակցական էիք։ Չէ՞։ Այո, եղել եմ։ Դե հիմա քանակեն հույս չեք կապում։ Ընդհանրապես։ Դամ հետ եք հույս կապում։ Ես հույսս կապում եմ իմ եւ իմ թիկունքին կանգնած մի քանի 100 մաքուր ազդիվ մարդկանց հետ։ Կոնկրետ գործողությունների ծրագիր ունե՞ք։ Այո, ունեմ կոնկրետ գործողությունների ծրագիր։ Ինչ։ Իշխանապահություն։ Ո՞, ինչպե՞ս։ Հեղաշրջում։ Բռնության Շանթ Հարությունյանի պես։ Չէ, Շանթ Հարությունյանի պես չէ։ Ամբողջ ազգովի։ Ես երբ որ պահան եկավ, ամբողջ ազգին ասելու եմ, հայտնել եմ օրը, տեղը եւ ժամը։ Ոչ մեկը իրավունք չունի փրկության ժամին իր տանը նստած մնա։ Վայ նրանց, ովքեր հայ ժողովրդին փրկելու պահին դեմ կգնան իրանց։ Ուզում եք ոստիկան լինի, ոստիկանապետ լինի, նախագահ լինի, թե նախարար լինի։ Եթե կոմանդոսի հարցին էլ էլի հստակ պատասխան։ Կոմանդոսի հարցին թող ինքը պատասխանի։ Չէ, արժի թե չէ։ Նախորդից հարցը թնչեցու։ Հիմա հարցակվել Ադրբեջանի վրա։ Ինչ է։ Չարժի, չարժի, որտեվ շատ ավելի կարևոր հարց կա հիմա, քանի անգամ եմ ես ձեզ պատասխանել։ Ժողովածը, որ ընկնում է շրջապատման մեջ, այնտեղ չես մտածում շրջապատումից դուրս գաս, գնաս ամուսնանաս, ընտանիք կազմես, ապրես երջանիկ կյանքով։ Մենակ մտածում ես, ո՞նց ճեղքես թշնամու, օղակը դուրս գաս։ Ուրիշ ճեղք մտածողին պետք է գլխադրել։ Հիմա ամբողջ ազգը ընկած է շրջապատման մեջ, եւ իշխանավորների կողմից, եւ դավաճանների կողմից, եւ արդակին թշնամիների կողմից։ Առաջին ամենակարևոր եւ անհետացելի հարցը այս իշխանություններից ազատվելն է։ Նրանք պետք է հաճոցեն իրենց կատարած ոչռագորության համար, որ կատարել են հայ ժողովրդի հանդեպ։ Այդ ցեղասպանության 100 ամյակ ինձ համար եղած չեղած մի հաշիվ է։ Դա մոլորության միջոց է։ Օրական մի գործ ցարկում են, հայ ժողովրդին շեղում են բուն նվադալից։ Իսկ ճիշտ է, որ Վերնա Ալբանյանը մասնակցի քրթեմնա։ Ես խնդրում եմ, ես քաղաքական գործիչ չեմ, Տաթևիկ ջան։ Ես խնդրում եմ նման հարցեր ինձ մի տվեք։ Ինձ համար միայն մեկ հարց է հետաքրքրում։ Հազար անգամ ասել եմ, ինձ հետաքրքրում միայն մեկ հարց՝ հայ ժողովրդին հանել այս վիճակից, որտեղ հայ մարդը վաճառում է հոգին, մարմինը, բոլոր տեսակի սրբությունները, հոգևոր արժեքները, լքում է հայրենիքը։ Ինչո՞ւ կոնեկտ արտասահմանում որևէ օժանդակություն, որովհետև այսօր արտասահմանից որևէ օժանդակություն։ Արդեն օժանդակություն ստանալու եմ արտասահմանից, ես պարզ ասեմ։ Բայց մեր իշխանավորները այդքան էլ
բան չեն, ծանր չեն տանում, արտագաղթի։ Այդ Գալուս Սարգսյանը ասում է, դա ողբերգություն չի, Սերժ Սարգսյանը ասում է, դա եթե դրսում կան այդ պայմանները հնարավորությունը, դե Գալուս Սահակյանը այս ազգի համար ողբերգություն է։ Ուրեմն միայն նման ստորություն, սրիգայություն, մինակ սատանան կարող է մտածել հայ ազգի հանդեպ։ Գալուս Սահակյանին վերեն դնեն երկրի խորհրդարանի նախակա, որ հայ ժողովրդի համար ամենաատելի անպետ մարդու, նրան ոչ թե թափել է պետ, նրան վերացնել է պետ։ Ես մի անգամ այստեղ ասեցի, պետության հիմքը դա դպրոցն է, գիտությունն ու կրթությունն է, ով կարա նման բան մտածի։ Գիտության և կրթության նախարար բերեն նշանակեն Արմեն Աշոտյանին, մի հատ դիահերձողի, անփորձ դիահերձողի, ոչ մի անգամ չի կարողանա փորձ բերի, որտեղ ինքը ձեզ ասեց, արտահայտեց, որ ես ոչ մի բանի փորձ չունի, եթե Իրանից ավելի անգետ սրիգայի գտնեն, Իրան կհանեն, նրան կդնեն։ Ինքը այնքան անգետ էր, որ նախարար նշանակվելուց հետո ասեց, մինչև նախարար աշխատելես, ես ոչ մի տեղ չեմ աշխատել։ Այսինքն դու ավելի նախարար, լավ նախարար կլես այս երիտասարդը, դու չէ, քան թե Արմեն Աշոտյան։ Բայց ինչի՞, հասկացա՞, ինքը գոնե աշխատել է 7 տարի։ Լավ, իսկ նախագահի ասած, հլ ինքը թող ամուսնանա, երեխեք ունենա, ունի, իսկ նախագահի ասածների մասին, որ դե եթե պայմաններ կան, նախագահի ասածներին ես ոչ մի ասածի չեմ հավատում, որտեղ այս պահին հայ ժողովրդի ամենամեծ վտանգը երկրի նախականի, մի քիչ առաջ ասի, չէ, ես խոսքս ստուգում եք, որ կրկնեմ, Հայաստանում ինչքան սրիգա, ազգադավ, ազգուրատ, հայացած մարդիկ կան, բոլորի հովանավորն ու պարագլուխը ներկայիս պահին Սերժ Սարգսյանն է, եղել են Լևոն Տեր-Պետրոսյանը, Քոչարյանը, հիմա էլ ինքն է։ Մինչև Լևոն Տեր-Պետրոսյանի գլուխը այն օծին, որ սարկացնում են, գլուխն էլ քարով ճարտում են, չճարտվի։ Երկրի նախագահների մասին, որտեվ իրանք են այս երկիրը դադարել։ Սովիկ Աբրահամյանի հետ հույս էր կապում։ Էդի ով է։ Նոր վարչապետը։ Դե դիտես, որ բանը հետա ինչ են ասում, մուկը ինչ զգացողություն ունի պարգի հանդեպ։ Հիմա վիրավորում եք, ինչ է գիտի բարեր օգտագործում։ Ինչ է գոնակ դից բարեր ասում։ Մարդի կարող ազգանում է։ Կրճատի վարչապետը։ Ինք Իրանում ստվերա։ Ինք ստվերա այն, ստվերը ինքն է, թո Իրան կրճատի։ Իմանում ես։ Ին իրանց հադուկ են բերել, դու գնացեք նրանց անցյալը հետաքննեք, դու նաև հետախույս, լրագրողը պետք է հետախույս լինի, նրա անցյալը հետ գնացեք, տեսեք ովքեր են, իրանց անցյալները ովքեր են, ու նման հարցեր ինձ չեք տա։ Դուք տեսնում որ ես էլ չեմ ուզում ձեր հարցերին պատասխանեմ, կներեք, ես սայն ունես տա, թե չէ, ես ուզում եմ կոչով, իմ կոչս ուզում եմ հասնի մինչև իմ ժողովրդի հանդեպ, ժողովրդի դեմ դիմաց հանդես գալը, հասնի ամբողջ հայ ժողովրդին, ոչ թե Հայաստանում, այլ համայն աշխարհի հայությանը, որ մենք գործելու ենք ձեր համազանությամբ, և մենք հարցնելու ենք հայ մարդուն, մենք ուզում ենք ստանանք հայ մարդուն և հավանությունը, և համազանությունը, առանց հայ ժողովրդի կամքի ոչ մի քայլ մենք չենք անելու։ Մենք ուզում ենք, որ հայ մարդու համար հաստատենք արդարություն Հայաստան պետությունում, մենք ուզում ենք, որ հայ մարդու համար ստեղծենք սոցիալապես ապահով և բարեկեցիկ կյանք, մենք ուզում ենք, որ Հայաստանը դարձնենք շատ հարուստ և հզոր պետություն, բոլոր նախադրյալները կա։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Համել շոկոլատը, ներ շոկոլատ կասի, Անջելա ջան, մուգե մուգե մասը։ Այդ ոնց է իրանում, ինքը 600 000 դոլար կտա Իրան բրոնե մաշինա կարել, բայց Իրան ինչ ասեն, արյուծ ասեն,